Եկեղեցին պիտի լինի բացարձակապես ինքը իր օրենքի մեջ եւ պետությանը պիտի պարտադրի մնալ իր օրենքի մեջ։ Մենք անդադ քննարկում ենք, այս ինչ օրինական, այս չկանոնական, այս ինչ բան, այս ինչ բան։ Որ ԱԱԾ-ի ինչ որ գործակալ զանգում է քահանային ու պահանջում է կաթողիկոսի անունը չհիշատակել։ Սա Հայաստանի Հանրապետության գործող սահմանադրության հակասող ուղիղ ակտ է։ Մենք պիտի խոսենք հիմա աշխարհիկ օրենքների պահպանության մասին նաև։ Սա շատ կարևոր է։ Այս պետությունը ի՞նչ է դառել։ Ի՞նչ է նշանակում վարչապետը որ գալիս է կաթողիկոսան, վարչապետն ո՞վ է։ Սահմանադրությունը ուղիղ արգելում է որևէ միջամտություն եկեղեցական ծեսերին, կրոնական որևէ կազմակերպության նվիրապետական կարգին։ Սա հայ առաքելական եկեղեցու մասնավոր նշած կետ է սահմանադրության մեջ, որ արգելվում է միջամտություն նվիրապետական կարգին, նրա գործունեությանը, նրա ներքին ծիսական կյանքին։ Այս բոլորը սահմանադրության կետեր են, որոնք բոլորը խախտված են։ Եվ մեր իրավապահները սրանք պիտի հստակ սահմանված պայքարեն մարդու իրավունքների պաշտպանության բոլոր բաներով։ Հիմա հստակ կրոնական կազմակերպության նկատմամբ հալածանք է գնում։ Դուք կարող եք պատկերացնել ինչ աղմուկ կլիներ, եթե մտնեին Եհովայի վկաների պաշտամունքային տարածք եւ պահանջեին, այս ինչ բան արեք, ինչ բան մի արեք։ Եվրամիության